Շնորհակալություն, պարոն Աշրիկյան, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ արձանագրել, որ հենց այսօրվա մեր քննարկման համատեքստում հաստատված խաղաղության ամրապնդման հերթական քայլերից մեկը այսօր եղել է եւ տեղի է ունեցել քիչ առաջ Կոպենհագենում Եվրոպական քաղաքական համայնքի 7-րդ համաժողովի ընթացքում, որտեղ որ հանդիպել են Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահը, եւ ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ տարածված հաղորդագրության վրա, հատկապես հաղորդագրության հետեւյալ հատվածի վրա։ Հայաստանի վարչապետը եւ Ադրբեջանի նախագահը կարևորել են տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցության օգուտները, քննարկել են Ադրբեջանի տարածքում ենթակառուցվածքների զարգացման եւ Հայաստանի տարածքում TRIP նախագծի իրականացման առաջընթացը մտքեր են փոխանակել Վաշինգտոնի հռչակագրի իրագործման շուրջ։ Կրկնում եմ, Հայաստանի տարածքում TRIP նախագծի իրականացման առաջընթացը։ Այսինքն, հերթական անգամ Հայաստանի վարչապետը եւ Ադրբեջանի նախագահը արձանագրում են հանդիպման արդյունքում, որ Հայաստանի տարածքում գոյություն ունի մեկ եւ միայն մեկ նախագիծ, դա TRIP նախագիծն է, այս կոմունիկացիաների ապաշրջափակման համատեքստում։ Ես հիմա ուզում եմ ուղղակի ասեմ, որ լավ կանի մեր ընդդիմությունը, այդ Միջանցքի գաղափարը ասենց վերցնի, ծալի եւ ուտի։ Դուք ինչ մտածեցիք, ժողովուրդ ջան։ Ուտի։ Որովհետև ուրիշ բան հնարավոր չի պարզապես, ժողովուրդ ջան, հերթը, այսինքն շատ կոնկրետ, այն մեր քննարկմանը եւ այդ ընթացքում, երբ որ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները հերթական անգամ արձանագրել են, որ Հայաստանի տարածքում կա TRIP, ուրա ընդդիմությունը չկա, վախճանված է, որովհետև ընդդիմությունը հենց խաղաղություն բառը լսում է, ճողոպրում է։ Ու ես ուզում եմ մի բան ֆիքսենք, ժողովուրդ։ Այս մարդիկ երկիր են կառավարել մի քանի տասնամյակ։ Այս մարդիկ իրանց բոլոր դաշտերը կռվի լքել են, բոլոր խրամատներից լքել փախել են։ Դուք մեկ պատկերացրեք, էլի, խորհրդանական օրինակ դիվանագիտության մեջ ամեն անգամ այս մարդիկ գնացել են 20 տարի։ Ասենք ինչ որ ելույթ են ունեցել, մտել են դալիճ, ելույթ են ունեցել ու փախել են։ Ու իրանց վեճը չի եղել միջազգային հանրությունը, ինչ խոսած իրանց հետևից, աշխարհն ինչ ասեց։ Իրանք եկել են, ելույթ ունեցել են, փախել են, դա տեղադրել են հերթացույցով Հայաստանում, ժողովրդին համոզել են, որ всё աշխարհը մերն է։ Աշխարհը մերն է, ժողովուրդ ջան, հեսա սաղ չոքելու են մեր դիմացը, մենք հզոր ենք եւ այլն, բայց իրանք չեն եղել, ոնց որ հիմա չկան, գոյություն չունեն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է խաղաղության շահառուն։ Խաղաղության շահառուն Հայաստանի քաղաքացիներն է։ Պատերազմի շահառուն ընդդիմությունն է։ Դրա համար որտեղ որ կա խաղաղություն, չկա ընդդիմություն։ Որտեղ որ կա պատերազմ, ընդդիմությունը ձեռները սենց բանը շփելով գալիս է, որ տենա մեջը ինչ կարա աշխատի։ Եվ ընդդիմությունը նաև որ մեզ մեղադրում է, ասում է դիվանագիտությունը, դուք էսպես այնպես, ես ուզում եմ նաև այսօրվա համատեքստում մեծ ուղղակի վիճակագրություն ասել։ Միայն 2021 թվականի 25 թվականի հունվարից սկսած մինչև այսօր ներառյալ Հայաստանի Հանրապետության վարչապետը 21 միջազգային այց է ունեցել։ Եվ այդ այցերի աշխարհագրությունը միայն, որ մենք նշում ենք, Վաշինգտոն, Պեկին, Տոկիո, Մոսկվա, Բրյուսել, Փարիզ, Աբու Դաբի, Ստրասբուրգ, եւ այլն, այսինքն 21 միջազգային այց եւ որտեղ որ Հայաստանը իրականացնում է ինքնուրույն արտաքին քաղաքականություն, որ Հայաստանը այլևս սեղանի վրա դրված չի, Հայաստանը սեղանի շուրջ է եւ Հայաստանին հարգում են։ Եվ Հայաստանը առաջ է մղում սեփական պետական շահը, եւ այդ ճանապարհին իհարկե մենք լսում ենք ընդդիմության հոգեվարքի ձայները եւ բնականաբար այս իրենց դատար կաթոռները լավագույնս ապացուցում են ուրեմն իրենց քաղաքական գոյության, իսկ ավելի ճիշտ գոյության բացակայությունը։ Շնորհակալություն, սիրելի գործընկերներ։